Կան պատվիրատուներ, կան կազմակերպիչներ, կան մարդիկ, որոնք տեղյակ են եղել հրեշավոր ոճրագործության մասին։ Այսօր լրանում է Փարաքար համայնքի ղեկավար Վոլոդիա Գրիգորյանի սպանության 6-րդ ամիսը։ Իր տան մոտ հնչած կրակոցների հետևանքով սպանված Գրիգորյանի գործը կարճ ժամանակում հասավ դատարան, մինչդեռ կազմակերպիչների վերաբերյալ բազմաթիվ փաստեր դեռ պետք է ուսումնասիրվեին։ Այս կարծիքին է Գրիգորյանի կուսակից ընկերը, Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը։ Նա պնդում է, իշխանության թողտվությամբ եւ աջակցությամբ իրավապահ համակարգը փորձում է գործը պարտակել։ Կան այդտեղ որ կան պատվիրատուներ, կան կազմակերպիչներ, առնվազն կան մարդիկ, ովքեր ըստ այնմ տեղյակ են եղել այս հրեշավոր ոճրագործությանը, որովհետև դա տենց կես ժամվա ինչ որ տենց ազդեցության տակ այդ պահին ինչ որ վեճի ժամանակ չի, հա, որ ինչ որ միջադեպ լինի, ասես կրակեցին, այսինքն հստակ պլանավորված, կազմակերպված, բավականին բարդ ու մանրակրկիտ կազմակերպված սպանություն։